հուն աշխարում ինչ ասկել լինի, պատիվ մշագույթ պարտ դժարանքի, ինչ դուք պարպարոս բաբերիցը ծեր, լոգմահ ու արյուն չարտեք շարանքել, ծեր սև ամրուր բատմության կրկում, նույնիսկ ըսպիդակ մի դող չի կրվել, այժմ տողան չի, զանքը հողան չի, անուն մեկ ուգես իյո զոհերի, ողցեր անտարամ սուրբ հիշադակին, մեկ ուգես միլիոն անմոր ու ձագին, այժմ տողան չի, զանքը հողան չի, անուն մեկ ուգես իյո զոհերի, ողցեր անտարամ սուրբ հիշադակին, մեկ ուգես միլիոն անմոր ու ձագին. Բայց ժամն է հիմա նոր սերունդը մեր, պիտի չեղքե կար լրությունը ծեր, պիտի պահանչե ճանաչում զղջում, ծերված ոճիրի փող հադուցում, հարյուրամյա մեր արդարդադին, կամքեր կոհացնող արդարլուծում, այժմ տողան չի, զանքը հողան չի, անուն մեկ ուգես միլիոն զոհերի, ողցեր անտարամ սուրբ հիշադակին, մեկ ուգես միլիոն անմոր ու ձագին, այժմ տողան չի, զանքը հողան չի, անուն մեկ ուգես միլիոն զոհերի, ողցեր անտարամ սուրբ հիշադակին, մեկ ուգես միլիոն անմոր ու ձագին, պիտի իմանար շխարնել նաև, թե դիրոջ ծերքն է Հայասքի վերև, և թե ամեն հայ իր իրավունքի, դերն է կանգնելու մինչև յետարնի, թեգուս և լինի իր արյան կնով, ամեն մի հատիկ սրբազան հողի, թեգուս և լինի իր արյան կնով, ծեր ծերքով գորած պարկը անցյալի, թեգուս և լինի իր արյան կնով, ողջ աշխարհ արժոշակ բաբերի, աշխարհի ամբողջ գոմերից այսօր ծեր թեմը ելեր հայություն, որ